Ներքին գործերի նախարարությունը լավարկել է հաշվառման քննական բաժիններում նախկինում գործող հերթագրման համակարգը։ Ներդրված հիբրիդային մոտեցումը քաղաքացուն հնարավորություն է ընձեռում սպասարկվել թե առցանց այց ամրագրելով, թե տեղում հերթագրվելով։ Հերթագրվելու գործողությունների հերթականությունը հետևյալն է։ Օնլայն հերթագրման դեպքում անձը մուտք է գործում Road Police AM հարթակ։ Հաշվառման քննական ծառայություններ բաժնում սեղմում է մուտք կոճակը՝ մուտքագրելով համապատասխան տվյալներ։ Բացված պատուհանում պետք է լրացնել սահմանված դաշտերը՝ ծառայության տեսակը, նախընտրելի հաշվառման քննական բաժինը և էլեկտրոնային հասցեն՝ այցի ամրագրման մասին ծանուցում ստանալու նպատակով։ Այս գործողությունները կատարելուց հետո համակարգը ինքնաշխատ կերպով բեռնում ու ցուցադրում է հերթագրման համար հասանելի բոլոր ազատ օրերն ու ժամերը։ Օրն ու ժամը ընտրելուց հետո անհրաժեշտ է սեղմել «Ամրագրել» կտրոն կոճակը, ինչից հետո էկրանին պատկերվում է քառանիշ կոդը։ Այն անհրաժեշտ է այցելության ժամանակ ակտիվացնել հաշվառման քննական ստորաբաժանումներում տեղադրված տերմինալի վրա կտրոնը ստանալու նպատակով։ Հերթագրման քայլերի հաջորդականությունը վերաբերում է թե ֆիզիկական, թե իրավաբանական անձանց։ Կենդանի հերթի դեպքում քաղաքացին, մոտենալով տարածքային ստորաբաժանում, գնահատում է իրավիճակը և իր սպասելու ժամանակը, ապա տերմինալից կտրոն է վերցնում և սպասում իր հերթին։ Քաղաքացիներն այսուհետ հնարավորություն ունեն այց ամրագրել վարորդական վկայականի որակավորման քննությունների և տրանսպորտային միջոցների հետ կապված բոլոր գործարքների մասով, ինչպես Road Police AM հարթակի, այնպես էլ Early One Mobile հավելվածի միջոցով։